Պարոն Տատոյան, ողջունել է ձեր պատրաստակամությունը աշխատելու ազգային ժողովի մշտական հանձնաժողովների եւ մասնավորապես անհատ առանձին պատգամավորների հետ եւ իրականում այդ աշխատանքը կա ձեր զեկույցում մանրամասը եւ ծավալուն անդրադարձել եք բնակության սոցիալական պաշտպանվածության իրավունքին եւ առողջության պահպանման իրավունքին, ինչի համար եւս շնորհակալ եմ։ Հարցս վերաբերում է հոգեբուժական օգնության մասին օրենքին, որի որոշ դրույթների սահմանադրականությունը դուք վիճարկել եք սահմանադրական դատարանում եւ սահմանադրական դատարանը երկու հոդված ճանաչել է սահմանադրության հակասող, որոնք վերաբերում էին անչափահասներին եւ անգործունակ անձանց հոգեբուժական օգնության ժամանակ իրազեկվածությանը եւ իրազեկված համաձայնություն տալուն։ Այժմ ազգային ժողովում շրջանառվում է այդ օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու նախագիծը եւ այդ նշվածս հոդվածները վերաձևակերպվել են, շարադրվել են նորովի։ Արդյոք տեղյակ եք այդ նոր ձևակերպումներին եւ եթե այո, ապա ձեր կարծիքով այդ ձևակերպումները բխում են սահմանադրական դատարանի պահանջից եւ կատարում են սահմանադրական դատարանի որոշումը, թե ոչ։ Պարոն Զենալյան, հոգեբուժական կազմակերպությունների հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը շատ կարևոր է եւ ես ունեմ իսկապես նշել, որ եւ դա փաստ է, որ ձեր հանձնաժողովի հետ աշխատանքները ընթանում են այնպես, որ մենք հնարավորություն ենք ստանում հանձնաժողովի աշխատանքների արդյունքում հասարակական կազմակերպությունների պետական մարմինների, այսպես մի հարկի տակ քննարկել այդ խնդիրները եւ այդ փորձը շատ կարեւոր է մեզ համարում ու մասնագիտական մոտեցումը։ Հիմա ուզում եմ նշել մի խնդիր, որ մենք ունենք հոգեբուժական կազմակերպությունների հետ կապված։ Ցավոք սրտի մենք չունենք այսօր համայնքային ծառայությունների համակարգ։ Ցավոք սրտի բուժման հարկադիր եւ հոժարական բուժման համակարգի հետ կապված ունենք խնդիրներ լուրջ։ Եվ այդ համարադրական դատարան դիմդիմելը կապված էր հենց հարկադիր բուժման հետ, երբ անչափահասին կամ չափահաս գործունակ մարդուն առանց կարծիքը հաշվելու առնելու կարող էին տեղավորել հոգեբուժական կազմակերպություն։ Նախկինում ես ունեցել եմ դեպքեր պարզապես, ասենք, նու շատ էսպես, եթե կոպիտ ասեմ, կարող էր մարդը վերցնել հեռախոսը, զանգել հոգեբուժան, ասել, ես այստեղ մեկը կա, որ պետք է հոգեբուժանում, օրինակ, մենք գտնում ենք, պետք է տեղավորվի եւ ունենք դեպքեր, եւ որ այդ մարդիկ հայտնում են հոգեբուժանում։ Եվ նաև ունենք մենք խնդիրներ, օրինակ բողոք ունենք, որ հասարակական կազմակերպություններ դիմել, ասում էր անչափահասի հետ կապված խնդիրները բարձրացրել։ Հիմա այդ համարադրական դատարանի որոշման մենք ինչ ենք ակնկալում եւ ինչ ասեց համարադրական դատարանը, որ հնար չի կարելի առանց անչափահասի կարծիքը լսելու և չափահաս գործունակի կարծիքը լսելու նրանց տեղավորել հոգեբուժական կազմակերպությունը։ Առողջապահության նախարարության մեր գործընկերները մշակել էին նախագիծ, այդ նախագիծը առողջապահության նախարարը ինձ ուղարկել էր կարծիքի եւ մենք եզրակացություն տվեցինք, որ առաջարկելով փոխել նախագիծը, որովհետև կարծում ենք պետք է կանխավարկածը փոխվեր։ Կանխավարկածը իրականում պետք է լինի հակառակը, այսինքն այդտեղ որ դրված էր նախագծում, մենք պետք է իրականում հասկանանք չափահաս անչափահասի կարծիքը լսենք, նոր հետո ամեն դեպքում որոշումը կարող ենք կայացնել, բայց կարծիքը լսել պարտադիր է, այլ ոչ թե տեղավորենք եւ կարծեմ այդպես էլ հետո եւ մենք մեր առողջապահության նախարարության գործընկերներին ուղարկեցինք, ազգային ժողովը, եթե չեմ սխալվում, պետք է որ ուղարկացնեն կամ կուղարկենք, կարծում եմ ճիշտ կլինի այդ նախագիծը այդ իմաստով փոխել, որ լիարժեք արտահայտի համանդրական դատանի դիրքորոշումը եւ մեր ակնկալիքը։ Արձագանք խնդրեմ, պարոն Զենալյան։ Պարոն Տատոյան, համարժեք հոդվածներ կային նաև բնակության բժշկականության սպասարկման մասին օրենքում, որի սահմանադրականությունը ևս վիճարկված էր եւ սահմանադրական դատարանը ևս համարել էր սահմանադրությանը հակասող, դրանք փոփոխվել են մեր անձնաժողովի եւ առողջապահության նախարարության հետ համատեղ աշխատանքում եւ բավարարել են սահմանադրական դատարանի պահանջը։ Այստեղ ևս կարծում եմ մինչև մեր հաջորդ առհանձնաժողովի նիստում օրակարգ մտցնելը մենք մեկ աշխատանքային քննարկում կունենանք առողջապահության նախարարության հետ համատեղ,
este arnovazan este drăguțneri șurc cănarkelu, iev zez nu împes că hrăvii în grupi masnac se cânt. Și rovini este zez cartic că iev să aitne. Panzenel, ida canum ștat lav că lini vor menkel masnac ceng vor vete aio et masnac ita can motetsum vor hansna jocum tuta bervume iev manat gortin care ne vede lini lue nașa arutunit sistemul aveli că ne pasti. Siaf patras tenk iar că șașnora calu.